Paul Masnaget, Hokibalakan, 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 Առաջինիս խնդիրը, որ ես կուզենայի այստեղ հատուկ շեշտել, որտեղ այդ մասին խմում է իսկապես և ծնողներն են դիմում, խոսում են, և մանկավարժները շատ հաճախ, և մենք ունենում ենք արաբներից ռուսները, խնդիրները հետևյալ են, այսինքն ինքնին կա, ինչպես ասում են, հետևանքը և որը իր հետևում ունի բնականաբար խնդիրներ։ Այդ երեխաները ասեք կես տարի սովորելուց հետո հաճախ հրաժարվում են հաճախել դպրոց։ Առաջին դասարանից։ Սա մեկ, սա իսկապես խնդիր է դարձել, որտեղ ավելի հաճախ են դիմում այս հարցով։ Երկրորդը ունենում են հաճախակի գիշերային միզաթոռություն։ Սա էլ ինպես խնդիր է, որ ամբողջ հոգեկանի վրա է մեր գործում այդ ուսումնական պայմանների մեջ հայտնվել է երեխաների։ Մյուս կարևորագույն խնդիրն այն է, որ երեխաները շատ հաճախ, անգամ դասարանում չեն կարողանում, ասենք թե, հատարդ ուզուքարան են գնում դուրս գալիս և այլն, և դրանով իսկ դեղանը չեն կարողանում հարմարվել ուսումնասիրական այդ պայմանների, որ ենցանան ստեղծված է։ Բնականաբար սրանք խնդիրներ են, որոնք, ինչպես նկատում եք, պայմանավորված են բուն իրենց նոր առաջատար գործունեության պայմանավորված, և ամենակարևորը, թե ինչպես են երեխաները խաղային իրենց այդ գործունեությունից միանգամից մտնում այդ սոցիալիզացիայի նոր տիրույթ, ուսումնադասիրակչական պրոցես, սա իսկապես և գիտական, և հոգեբանամանկավարժական գիտության հիմնական խնդիրներից մեկն է։ Այսինքն հարմարում է, թե ինչպես է տեղում ունենում։ Պարզվում է, որ երեխաները իրոք ունենում են դժվարություններ նոր պայմաններին հարմարվել, որ առաջատար գործունեություն ծավալելու նպատակով, և երկրորդը ամենակարևորը, թե ինչպես եք մենք նրանց դպրոցում ուսուցիչները այդ ամբողջ այդ մակնորդը նրանց ընդունում։ Այ սա իսկապես խնդիր է, որ սա և գիտությունը, և ես կարծում եմ նաև ամբողջ սոցիալական ամբողջ մշակույթը, որտեղ սա նաև մշակութաբանական խնդիր է, թե ինչպես ենք մենք կարողանում իրենց այդպիսի ընդունել ինչպիսի, որ նրանք կան հենց այդ տարիքը։ Պարզվում է, որ հաճախ մենք այնպես չենք վարվում, ինչպես որ պետք է այնպես որ հարկավոր։ Արդյոք մենք նրանց ընդունում ենք որպես կյանքի սուբյեկտներ։ Ինչ անենք, որ վեց և տարիք։ Ինչպես եք մենք նրանց տեսնում, որպես փոքրացած փոքրիկ մեծահասակ մարմին, դա փոքրացած մարմին, բայց իր մեջ խոսող կյանքը մեծահասակի կյանք է։ Ոչ, պարզվում է, որ իսկապես այստեղ մենք խնդիրներ ունենք, արդյոք մենք կարողանում ենք այդ տարիքը ընդունել որպես այնպիսի, որ դա մարդ է, մարդկային տարիք է, տարիքային այնպիսի փուլ է, որտեղ ինքը որպես անձ է ներկայանում, որի պետք է իսկապես ունենք հարգանքով։ Այսա մշակութային հարց է, այսա մտածողության հարց է, արդյոք գտնվում ենք ինքներս այն փուլում, որ երեխաներին ընդունենք այնպիսին, ինչպիսին կան,
հարգանքով։ Անգամ եթե նրան ունենում են բազմատիվ խնդիրներ, անգամ եթե նրանց խնդիրները չեն զուգակցվում մեծահասակի խնդիրների հետ, երեխայի արտասվելը, երեխայի ապրումները մենք արժևորում ենք, ընդունում ենք որպես մարդկային, սա իմ կարծիքն է։ Նախ եմ առաջ ես տարիներ շարունակ եղել եմ հոգեբանական լաբորատորիայի գիտաշխատով և մենք ունեցել ենք հենակետային դպրոց, երկրորդ խորհրդային միության ժողովրդաշրջանում և ուսումնասիրությունները այդ մեր հենակետային դպրոցում ենք անցկացրել, նաև հետազոտություններ, մտավոր կարողությունների հետ կապված, երեխաների անձի և այլ և այլ։ Մենք բազմաթիվ խնդիրներով մենք աշխատել ենք և բացի դրանից մեզ նաև դիմել են այդ երեխաների և ծնողները, և խորհրդատվություն ենք անցկացրել, դիմել են ծնողները, դիմել են դպրոցի ուսուցիչները, ուսմասվարը, դիրեկտորը և այլ, և դասալուսումներ ենք անցկացրել։ Բայց դա տարիներ անց, տարիներ առաջ և երկար տարիներ շարունակ այդպես մենք զբաղվել ենք։ Իսկ հիմա, քանի որ մենք այդ հոգեբանության ծառայությունների կենտրոնի կենտրոնը 7 տարի ինչ գործում է և այնտեղ աշխատում ենք, մեզ դիմում են շատ հաճախ տարբեր խնդիրներ ունեցել և նաև ուսումնական բնույթի խնդիր կա, այսպես կոչված ուսումնական ֆոբիաներ, եթե ասենք, այդպես ասենք, և առարկայական ֆոբիաներ, այդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հատուկ ուսումնական բարիներ շարունակ կոչվում է և սկուլաֆոբիան իրենք ասում և մատոֆոբիան ասում մաթեմատիկայի նկատմամբ վախեր ունեն երեխաները, հենց կրծեր դպրոցից սկսած, երրորդ դասարանից, և կա գրամոֆոբիա, այսինքն քերականության գիտեք, այսպես ես մի փոքր պարզաբանում մացնեմ, երեխան, որ մուտք է գործում դպրոց, այսինքն ուսումնադասիրական պայմաններ, նա առաջին իսկ հերթին, նա դա չգիտի ինչ է դա, ինչ գիտի անել, ու գիտի ընդհանուր, արտաքին ձևով գիտի կա, բայց ո՞ն այդ գործողությունները, այդ հմտությունները, որ նա պետք է վերցնի, դա գրել ու արդար, որ հաշվել ու և այլ չէ ընթերցել ու, այդ հմտություններն է ընտեղ ձևավորդել։ Առաջին իսկ հերթին նա ինչ պետք է, նա պետք է հարաբերություններ կառուցի իրեն հասակակիցների հետ ու շուշի հետ։ Այդ հարաբերությունների կառուցման ընթացքում, որտեղ երեխան այդ տարիքում հարաբերությունների սուպի է, նա պետք է այդ սոցիալական դաշտի մեջ հայտնվի։ Իր համար շատ հաճախ դժվար է, ասենք թե 30 րոպե անգամ նստել, որտեղ ինքը շատ ազատ է եղել խաղի պայմաններում և խաղային գործունեությունը ցավալի։ Բայց այստեղ դու գիտեք նաև ուսուցումը դա բռնություն է, դա ուզի թուցուզը պետք է բռնանա և սովորի, ուրիշ երկ չկա ուսուցումը, ինքը արտաքինից վզի փաթաթող ներերոտ է, բռնություն։ Ահա այստեղ է, որ նա ունենում է որոշակի դժվարություն հարմարվելու այդ բռնությանը, որոշակի, բայց ուսուցիչները իրոք, կամ տարեց ուսուցիչներ, տարեց դասվարներ, որոնք շատ լավ են դապատկերացնում և աշխատում է երեխայի հետ լինել ոչ թե գիտելիք փոխանցով, այլ հոգեթերապևտ, աշխատում են ավելի մեր հարաբերություններ կառուցել, բայց լինում է, որ դա չի հաջողվում, միշտ նրանց արդեն նաև նոր պահանջներ են դնում,
նրա ուրեմն օրվա ռեժիմն է, չէ՞ փոխվում։ Երեխայի դպրոց գնալուց պես ամբողջ ընտանիքի ռեժիմն է փոխվում։ Մեկը պետք է չգիտեմ այնտեղ վերնաշապիկը հարկի մեծ ժամանակ ինչու պետք է վերգինա։ Եվ այլ փոխվում է, ռեժիմը փոխվում է։ Երեխան այդ դրան հարմարվելու որոշակի փուլեր է պետք, պետք է նա կարողանա հարմարվել։ Եվ դա չի կարողանում հարմարվել, այսինքն այն պայմանները, եթե սկսվի սկզբնական շրջանում իրեն այնքան էլ հետաքրքիր չէ, նա գուցենա իր նաև մտովի, իր երևակայության գնում է այդ իր խաղերի մեջ, որպեսզի այդ դժվարությունից ազատվի, լավագույն պահերն է պատկերացնում, որ մի տեսակ կտրվում է այդ ուսումնական պրոցեսից, որովհետև իր համար դեռ վստահ շատ անծանոթ է, հասկանալի չէ, բառերը չէ, որպես այսպես գործունեության նորմուսնիկի պայման, և նրա մոտ առաջանում է այդպիսի տակնակներ, ապրումներ, շատ հաճախ ասեք, թե լինում է պայ, որ ասեք, ասում է, չեմ ուզում գնալ, որտեղ իր համար դա ամընդունելի է դեռևս, այսինքն այդ փուլերով, հարմարման փուլերին նա դեռևս չի կարողանում ենթարկվել և ըստ ամենայնի անցնի այդ փուլերը, և առաջանում է այդ խնդիրը, ինչպես Եթե կարելի, ես երկու հարց ունեմ իմ հարցականության դարձնալ։ Առաջինը, դուք կարող եք ասել դպրոցներին ուսուցիչներից քանիսն են դիրապետում ձեր նշած ուսումնումների հոգեբանորեն մոտենալու խնդրին, հասկանալու երեխայի հոգեվիճակը, նման բաները։ Եվ արդյոք իրականացվում են մասնագիտական տրեյնինգներ դրանց վերապատրաստելու այս օգտությամբ վերապատրաստելու։ Ասեմ, որ դու հայտնի է, որ մանկավարժական գույներ են պատրաստում։ Դա շատ սպեցիֆիկ ֆակուլտետ է, սպեցիֆիկ, այստեղ եթե նկատեցիք, այստեղ մի առանձնակի գիտելիքներ հարկավոր չեն երեխայի փոխանցելու, այստեղ նրանց որոշակի այդ հմտությունները սովորեցնելու համար, և հիմնականում որոշակի ուսումնադասական պայմաններին դիտարկելու խնդիր է որ առաջանում է, որ իրենք պետք է այդ խնդիրը հաղթարեն։ Բնական է, որ այստեղ այդ դասվանները կարծեք թե ոչ թե